Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շնորհակալություն, որ այսօր այստեղ եք։ Ներկայացնում եմ մեր հյուրերին Lev Group փաստաբանական գրասենյակի ղեկավար, մի շարք աղմուկահարույց գործերով հայտնի փաստաբան, իսկ այս պահին հանրային ձայն կուսակցության ղեկավար Արտակ Գալստյանի և կուսակցության պատվավոր նախագահ Վարդան Ղուկասյանի շահերի պաշտպան Լևոն Բաղդասարյան, և ինչպես տեսեք, մեզ է միացել նաև պարոն Ղուկասյանը, ով ևս իր խոսքը կներկայացնի։ Պարոն Բաղդասարյանի թերևս խնդրենք քրեական գործի հետ կապված որոշ մանրամասներ ներկայացնի։ Շնորհակալություն, հարգելի լսարան, բարև ձեզ։ Որպես իրավապաշտպան ամեն անգամ, երբ հնչեղ գործ եմ ստանձնում, Միկրոֆոնը մի քիչ ոտի կասեք, գիտակցում եմ, որ անհրաժեշտ տվյալ գործի շրջանակում զարգացնել իրավունքը, վերհանել պետական լիազոր մարմինների առերի ու թերությունները, սխալները, ինքս սովորել նաև լիազոր մարմինների գիտակ մասնագետներից, բայց երբ պետական լիազոր մարմինը տվյալ դեպքում Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեն իր գործողություններով կամ անգործությամբ ցույց է տալիս, որ արհամարած ունի իրավապաշտպան ինստիտուտը, կառույցների, քեզ էլ, մյուսին էլ թքած ունի ձեր գործողությունների վրա, և յուրաքանչյուր օրինապաշտ քաղաքացի մարդ, անկախ պաշտոնից չինի, իրավապաշտպան է, լրագրող է, թե ոչ, իր մեջ իրավամբ առաջանում է դիմադրության իրավունք բոլոր ոլորտներում։ Ես կարծում եմ, սա պետական անվտանգության հետ կապված լուրջ խնդիր է, որի կրողն ու պատասխանատուն պետք է լինի բարձր դուրը։ Գիտեք, Հայաստանի անկախությունից հետո սկսած այդ թվականի իրավապաշտպաններով, սկսած երկի համարձակ իրավապաշտպաններով, բոլորը խոսել բարձրաձայնել են ընտրովի արդարադատության մասին, փողոցային արդարադատության մասին։ Ցավոք 90-ականներից սկսած մինչև այս պահ մենք իրավապաշտպաններս բազմիցս առաջվում ենք որոշ գործերով ընտրովի կամ փողոցային արդարադատության։ Երկրորդ խնդիրը, որ կուզենամ շատ հակիրճ արձանագրել, դա անձի քաղաքական, հասարակական գործունեության պատճառներով իրավամբ տարբեր տեսակի հնարավորիչ ինձ ու քրեական գործեր հարուցելը և մեկուսացնելն է։ Գիտեք, երբ ԽՍՀՄ-ի օրոք նման կատեգորիայի անձանց ուղարկում էին հոգեբուժարան, ապա մեր օրերում ուղարկում են մեկուսարան։ Եվ այսպես ես այս քրեական գործի շրջանակում կուզեմ ներկայացնեմ գործով անցնող մեղադրյալներին։ Սկսենք Արման Մկրտումյանի, 7000 անձնավորություն, 26 տարեկան, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, պոտենցիալ ապագա զինվոր հայ մարդ։ Հարուցվել է քրեական վարույթ, անձին ձերբակալել են, դատանով կալանավորել են, անձը մինչև հիմա պաշտպան չունի։ Եվ բնականաբար իրավաբան չլինելով հանդերձ, կալանավորման որոշումը չէլ բողոքարկվել։ Դիմել է մայրը, Ռուզաննան, դեռևս ապրիլի 20-ին։ Եվ համապատասխան օրենքով սահմանված կարգով, փաստաբանի բլանկով, ընկերության լոգոյով, փաստաբանի արտոնագրի պատճենով, արձերն մուտք է արվել քննչական կոմիտե։ Չխոսեմ, որ օրենքի ուժով, սահմանադրության մեդի նախադեպային որոշումներով անապախ պետք է գործառույթներ իրականացնել, առավել ևս, երբ անձը պաշտպան չունի, գտնվում է կալանավայրում։ Միայն 27-ը ապրիլի 2023 թվականին գրավոր փոստային առաքմամբ ստանում ենք քննիչի պատասխանը։ Գիտեք, ասումա, դուք ձեր անձը հաստատող փաստաթուղթը չեք կծել դիմումին։ Առերի ուտ, եթե վերցնենք, այսպես ասած պահանջը, պայմանը ճիշտ էր, լավ էս տեխնիկայի դարում հնարավոր չի զանգել ասել, հարգելիս, անձնագիրդ խնդրում եմ ներկայացրա։ Ավելին ասեմ, մեր պաշտպանական խմբից փաստաբանը գնում է քննչական կոմիտե, նախասեմ, որ բջային հեռախոսով քննիչը չի արձագանքում, տվյալ քննչական խմբի ղեկավարը, գնում է քննչական կոմիտե,
ոստիկանի միջոցով փոխանցում էր հերախոսի համարը, ասում է սպասիր, քեզ կտեղեկացնենք, պաշտպանով վաստակ ունեցող փաստաբան է, սպասում է մեկ ժամ, ժամ ու կես, հետո ասում է գնա, ձեզ կծանցենք գրավոր, ինչ որ քիչ առաջ ես ասեցի։ Եվ դրա հետ կապված ասեմ, որ Արման Մկրտումյանի նկատմամբ իրականացվում է հոգեբանական խոշտանգում, դիմում եմ մարդու իրավունքների պաշտպանին, տալու իրավական գնահատականը քննիչական կոմիտեի կողմից իրականացվող տոտալ անօրինականության համար, դիմում եմ գլխավոր դատախազին, ճշտելու փաստերի իսկությունը, տալու Հայաստանի Հանրապետության քննիչական կոմիտեի պատասխանատու անձանց իրավաքրեական գնահատականը, դիմում եմ նաև երկրի վարչապետին որպես գործադիր մարմնի ղեկավար, պարոն վարչապետ, ինչպես կարձագանքեք այս անօրինականությանը տարիներ առաջ, երբ ազգային ժողովի պատգամավոր էիք, ինչպես է կարձագանքում այսօր, երբ տարիներ շարունակ լինելով պայքարի մարտիկ նման և այլ անօրինականությունների նկատմամբ, այսօր ձեր իշխանության օրոք անձը գտնվում է կալանքի տակ և պաշտպան չունի, անձի մերձավորը դիմում է, որպեսի որդին պաշտպան ունենա, պետական մարմինը իդեմս Հայաստանում լրջագույն իրավապահ կառույցի, այն է քննչական կոմիտեի մասին է խոսքս, դիմում տալուց մեկ շաբաթ անց փաստաբանական բլանկով ներկայացված գրության փաստաբանական արտոնագրի հետ միասին տեղեկացնում է, որ անձդ հայտնի չի, չես կարող, չես կցել անձնագրի պատճեն, հարգելի լսարան, հարգելի քաղաքացիներ, այսուհետ եթե Հայաստանի Հանրապետության քննչական մարմնի քննչի կողմից ձեզ կուղարկվի ծանուցում այսին չոր այսին ժամին ներկա լինելու, կարող եք գրել, որ չեք ներկայացրել ձեր անձը հաստատող փաստաթուղթը, որպեսզի նույնականացվի ձեր անձը, գործով անցնող անձը, դա մեղադրյալ պարոն Արտակ Գալստյանն է։ Հարգելի լսարան, այն ինչ որ կկարդամ հիմա, դա պարոն Գալստյանի հանցագործության մասին հայտարությունն է, որը մուտք է արել գլխավոր դատախազություն։ Առաջին հայացքից կթվա, որ սա ոչ թե Հայաստանում է կատարվել, այլ հարևան Մելիքությունում կամ ասենք Մոզամբիկում։ Գիտեք, նախկինում 90-ականներին նման հաշվեհարդար կարող էր լինել այն էլ ոստիկանական օպերների միջոցով։ Ես որպես իրավապաշտպան չեմ հիշում այդ 90-ական թվականներից, երբ գործը հասներ քննիչին և քննիչը պաշտպան չներգրավեր, և քննիչը տոտալ խոշտանգում իրականացներ կամ քննչական գործողություններ աներ առանց պաշտպանի ներկայությամբ։ Ես ձեր թույլտվությամբ հնարավորինս հակիրճ հիմա կընթերցեմ պարոն Գալստյանի հաղորդում հանցագործության մասին, որը իմ տեղեկատվությամբ պաշտպանական խմբի փաստաբանը արդեն մուտք է արել գլխավոր դատախազություն։ Իր ձերբակալել են, պարոն Գալստյանն է գրում, ժամը 12:45-ին, որից հետո տարել են Երևան քաղաքի քննչական վարչություն, ուղեկցողները Երևան քաղաքի վարչության հատուկ ջոկատայիններն էին, ձեռնաշխտաները դրված էին ձեռքերիս հետևի կողմից, սկզբում մին մտցրին Քաջազնու սենյակը, դա քննչական խմբի ղեկավարն է այս գրգործով, հետո մի 10 րոպե այդտեղ ձեռնաշխտաներով նստելուց հետո իմ պահանջին, որ հանեք, մերժեցին, ասացին, որ այդպես ես մնալու, ասողը քննչական խմբից էր, հետո ցուցում տվեցին հատոկ ջոկատայիններին, որպեսզի ինձ բարձրացնեն 3-րդ հարկ, բայց բերման ենթարկելու ընթացակարգով այն է, 2 հատոկ ջոկատային թևիցս բռնած, 3-րդը գլուխս ներքև իջեցրած, ուշադրություն դարձեք, քննչական կոմիտեի շենքում է, և վազքով, բացառապես վազքով 3 հարկ վերև ներքև, այնտեղ տարան մտցրեցին մուտքի աշճաններից աչք մի սենյակ, կարծես քրինչի ազգանունը Մկրտչյան էր, հետո նորից նույն բերման ենթարկելու կանոնով իջեցրին կրկին ներքև, նորից Քաջազնու սենյակ, և մի 5 րոպե անց կրկին նույն կանոններով բարձրացրեցին վերև 3-րդ հարկ, աշճաններից դեպի աչք սենյակը, ներկա էին 2 քրինչ, պահանջեցի հանել ձեռնաշխտաները, սկանչել պաշտպանից, մերժեցին, այդպես ձեռնաշխտաները հետևիցս գցած մնացին մոտ կես ժամ, դուրը բացվեց և մտավ Երևան քաղաքի քննչական վարչության պետը, սցենարը սկսվում է,
Եվ դուրս հրավիրեց հատուկ ջոկատայիններին։ Մոտեցավ ինձ, հարցրեց, ես իրեն ճանաչում եմ թե ոչ, պատասխանեցի, որ ոչ։ Հարցրեց այդ դեպքում, ինչու եմ իրեն հայում, պատասխանեցի, որ նման բան չի եղել, ասաց, դու չես հայել, Վարդան Ղուկասյանն է հայել։ Դրանից հետո ինձ նստացրեցին աթոռին, ձեռնաշղթաներ հետևիցս գցած, երկու քնիչները կանգնեցին կողքերս ու վարության պետը խփեց ինձ։ Հասցեիս հայրենիքների տարապ տեղած, քնիչներն ուսերիցս սեղմում էին, որ տեղիցս չբարձանամ։ Վարդյան պետն ինձ ասաց, ինչ է իր մտածում, որ եթե քո կուսակցության անդամը մեզ հայում է դրսից, հաշվի առնելով, որ հերրի եւ մեր ձեռքերը իրեն չեն ասնի, դու դրա համար պատասխան չես տալու։ Ես ասեցի, որ գազմից եմ ասել, որ պարոն Ղուկասյանի եթերների հնչած արտահայտությունների համար պատասխանատու չեմ կարող լինել։ Եվ եթե ինքը այդքան ճնշվում է նկատի ունի քնիչին, որ Ղուկասյանն իրեն հայել է ու իր ձեռքերը նրան չեն ասնում, ապա այս պահին ինքը ինչով է տարբերվում Ղուկասյանի առած առերևույթ սխալ գործողություններից, քանի որ ես նստած եմ աթոռին, ձեռքերս հետևիցս չեն ասնում։ Վարչյան պետը նորից հայեց եւ պահանջներ կասեց, որ եթե Ղուկասյանը չդադարեցնի եթերները իրենց վերաբերյալ, ապա ամեն օր ինձ բերելու են քնչական կոմիտե, նույն կերպ ձեռնաշխտաները չեն անելու, եւ Ղուկասյանի ամեն մի եթերի համար ես եմ պատասխան տալու եւ իմ ընտանիքի անդամները։ Ասացին, ոնց ուզում ես, կապնվի հետը եւ փոխանցի։ Պատկերացրեք, անձ ունի մեղադրելի կարգավիճակ, չգիտեմ, սա քնչական գործողություն կարելի ասել, թե ոչ քնչական գործողություն, առանց պաշտպանի դնում են իրենց, այսպես ասած, խաղի կանոնը։ Շարունակեմ։ Ես ասեցի, որ Ղուկասյանի եթերների համար ես պատասխանատու չեմ եւ չեմ կարծում, որ Ղուկասյանը դրան կդադարեցնի իր եթերները, քանի որ դա գտնվում է իր դիրույթում եւ ինքն է որոշում իր անելիքը։ Վարչյան պետը պատասխանեց, որ այդ դեպքում, ինչպես որ ասել է, Ղուկասյանի ամեն եթերի համար պատասխան կտամ եւ իմ ընտանիքի անդամները բացառապես։ Նրա գնալուց հետո մոտ կես ժամ դեռ մնացի այդ սենյակում, նախ ասեմ, որ 8 ժամ մնացել է քնչական կոմիտեում։ Ինձ այդ մեկ քնիչ էր հատուկ ջոկատային արդեն ներսում էր, որից հետո ինձ նորից նույն կարգով իջացրեցին ներքև, մոտ 15 րոպե մնացինք դահլիճում։ Հետո նույն կարգով բարձրացին 3-րդ հարկային սենյակը, որտեղ որ եղել էի առաջին անգամ աշջաններից դեպի ձախ։ Հատուկ ջոկատայինը փորձեց անել ջերնաշխտաները, բայց դրան արգելեցին, թույլ չտվեցին։ Ես ասեցի, պահանջեցի, կանչեք փաստաբանից, մերժեցին։ Ջուրզեցի, չտվեցին, ասի ցանկանում եմ գնամ պետքարան, մերժեցին։ Այդտեղ այդ վիճակով մնացի մոտ 1 ժամ, որից հետո ինձ նույն կարգով տարան Շինգավիթի դատարան։ Մենուշացություն դարձրեք։ Կալանքի սանկցիա պետքա քննեն, անձին բերում են քնչական կոմիտե, կարդացի այն մշակման եղանակը, որ արել են։ Դատարանը տեղափոխվեց հաջորդ օրը ժամը 10:00-ին։ Դատարանի որոշման մասին հայտնի դարձավ ժամը 17-ից 18-ի միջակայքում։ Մեր դատարան գնալուց մոտ 1-1.5 ժամ անց ինձ ձերբակալվածների կալանավեր չէին տանում, քանի որ քնիչը ցուցում չէր տալիս։ Ժամը 10-ի կողմերը նույն ցուցում տվեցին, որ տանեմ ՁՊՎ։ Այդ կերպ ասած, իմ ճշտմամբ քնչականի կողմից իրականացվող այս խոշտանգումը տևեց մոտ 8 ժամ առանց հաց ուտելու։ Հաջորդ օրը կալանքից նիստներ։ Ինձ վերցրեցին արդեն նոր-նորքի բաժնի ուղեկցողները եւ դատանը որոշումը հրապարակեց 13:00-ի մոտակայքում։ Նոր ենք դուրս եկել դատարանից եւ ուղևորվում ենք դեպի Վարդաշեն ԿԿ, երբ վարորդի կողքի ուղեկցողը զանգ ստացավ եւ ասաց, որ ցուցում է ստացել ինձ տանեն քաղաքի քնչական։ Արշակունյաց պողոտայից շրջադարձ կատարեցինք եւ ուղևորեցինք դեպի այդ վայր։ Մեքենան կանգնեցրին Երևան քաղաքի Պարիսևակ փողոցի վրա եւ աշճաներով իջան քնչական։ Այս անգամ ձեռնաշխտան մեկ ձեռքով իմ ձեռքին էր, մյուս ուղեկցողի։ Մտանք ներս, ոստիկանն ասացին, որ բարձրանան 3-րդ հարկ։ Բարձրացանք աշճաններից, աջ գտնվող այն նույն սենյակը, որտեղ որ եղել էի առաջի անգամ։ Նստած էր նույն քննիչը։ Հարցրեցի, թե պաշտպաններից ծանոցել են, որ այստեղ եմ։ Ասեց երևի։ Մոտ 1 ժամ անց իրենց ներքինով զանգ ստացավ, լսեց կրկին, հարցրեց, այդպես ասեմ, հաստատական պատասխան ստանալուց հետո հրանգեց ոստիկաներին ձեռնաշխտաներ հագցնել հետևիցս։ Վերջիններս ենթարկվեցին։ Այդպես մնացի մոտ 1.5 ժամ։ Ինչ այդ
որևիցե քնչական գործողություն չեն անում։ Այնուհետև սենյակ մտավ 7000 կազմվածքով զև մազերով, երկար մի կոստյումի փողկեր, երկար մի անձնավորություն, եւ ինձ ասաց, որ գամ իր հետ, ոստիկաններին հրանգեց, ինչ շուղեք ձել, ակնհայտ էր, որ զբաղեցնում է ղեկավար դիրք։ Մենք իջանք երկրորդ հարկ, Աշկողմի վրա գրված էր ընդունարան, ընդունարից Աշ գրված էր վարչության պետ։ Դուրը բացեց, ինձ մտցրեց ներս, վարչության պետի սենյակը կահորված էր հետևյալ կերպ, նկարագրում է, որպեսզի չասեն սուտ ես ասում։ Մուտքից ձախ մուգ գույնի ճող սեղան էր, մուտքից աջ նույն գույնի երկար սեղան էր, աթոռներով, աթոռները բաց գույնի, այս սեղանի վերևում նստած էր Արգիշտի Քյարամյանը։ Այստեղ մի փոքր կանգանեմ, անձ ունի կարգավիճակ մեղադրելի, վարույթ է հարուցվել, և այս կինոյից հետո, այսպես ասած, երկրորդ օրը կրկին անօրինական տանում են քննչական վարչություն, և արդեն այդտեղ դիմավորում է պարոն Արգիշտի Քյարամյանը։ Հիմա լսենք շարունակությունը։ Ավելացնեմ նաև, որ երբ ներս էինք մտնում ընդունարանում, կանգնած էին հաղթանդամ երիտասարդներ ականջակալներով, որոնց լարերը սպիտակ էին ու օղակ-օղակ, սա մանրամասն ներկայացնում է, որպեսզի տպավորություն չստեղծվի, որ անձը հորինում է։ Վարչյան, ավելին ասեմ, ամբողջ քնչական կոմիտեի շենքը, հարգել լսարան, տեսա նկարահանվում է, և լավագույն ցանկության դեպքում, ինչ որ ասեցինք, դա եթե իհարկե մինչև հիմա չի փչացել սարքը կամ չեն ջնջել։ Վարչյան պետն ինձ ասաց, որ նստեմ սեղանի ծայրին, Քյարամյանը ուշադիր նայում էր ինձ։ Երբես նստեցի, Քյարամյանը ասաց, այդ ձեռնաշխտաները հանեք։ Վարչյան պետը տեղից բարձացավ, մոտեցավ դռանը և փոխանցեց հրամանը, որից հետո Արգիշտը սկսեց խոսել բառացի ասելով հետևյալը. «Ես այնպես հասկացա, որ դու լուրջ չես ընդունել Վարչյան պետի ասածը, որ Ղուկասյանի ամեն իմ հասցեին կատարած եթերի համար պատասխան ես տալու դու. Այդ պատճառով ես եմ եկել, որ դա քեզ ասեմ, եկա ԿԿ նախագահաս. Կարծում եմ, որ հասկանում ես, որ քեզ ոչ ոք չի օգնելու»։ Շարունակում է պարոն Արգիշտ Քյարամյանը խոսքը, ասելով հետևյալը. «Երեկ այդ կենթանին, նկատունի Ղուկասյանին, նորից անդրադարձել է իրեն, և որ եթե ես, նկատունի Արտակին, դեմը չառնեմ, ապա Վարդանի ամեն մի եթերի պատասխանը ստանալու է ինձանից»։ Ասաց նաև, որ իր հնարավորությունները լայն են, որ եթե ինքը շատ ցանկանա, ապա ինչպես Ղուկասյանի քրոջ լուսինների դեպքում չեն բավարարի մեկ անգամ գլխին խփելով, և որ մենք այդ ամեն ինչը երևի չենք հասկացել։ Նաև ավելացրեց, ազգը ցնծում է, որ ես կալանավորված եմ, ասաց, որ Հայաստանի Հանրապետության վարչապետից ունի լայն լիազորություն այս հարցը լուծելու ընդհուպ մինչև սպանություն։ Ես չեմ հավատում սրան, բայց անձը պաշտոնապես հայտարարել է իմ պաշտպանյալին։ Ասաց նաև, որ Ղուկասյանը ռուսական լրտես է, որ կապ ունի ադրբեջանցիների հետ, մտնում է նրանց դեսպանատները, որ Վարդանը ինձ փուռն է տվել, որ դառնա քաղ հալածյալ և ստանա ԱՄՆ քաղաքացություն, բայց դա նրան չի հաջողվի, քանի որ ԱՄՆ-ին ինքը արդեն հայտնել է, որ Ղուկասյանը ռուսական լրտես է։ Ես նրան ասեցի, որ ես ամեն ինչ դեռ երեկ եմ իմացել, բայց ես որևէ հանցանք չեմ կատարել, որևէ ազդեցություն չեմ կարող ունենալ պարոն Ղուկասյանի վրա, իսկ եթերները կուսակցության գործառույթից դուրս են և առանձին միավոր են։ Արգիշտը շարունակեց, ես բառացի ցիտում եմ Արտակ Գալստյանի հանցագործության մասին տված հայտարարությունից։ Վարչապետն իրեն ասել է, «Մաքրի այդ Ղուկասյան կոչվող աղբը», և ինքը դա անելու է, նկատի ունի Արգիշտ իրեն, և թքած ունի, թե այդ ընթացքում քանի անմեղ մարդ կզովի կամ կտուժի։ Հարգելի լսարան, սա եթե լիներ փողոցի խոսակցություն շարքային քաղաքացիների միջև, ևս անընդունելի է, իր մեջ պարունակում է հանցակազմ, բայց սա երբ ասում է պաշտոնատար անձը իր ղեկավարած շենքի համապատասխան կաբինետում, դրա հետևությունները ես կարծում եմ պետք է անի ոչ միայն հանրությունը, այլ նաև բարձր դուռը։ Ես ուզում եմ հիմա գտնեմ այնտեղը, երբ իրենց հեռախոսի միջոցով զանգ են կատարում, որպեսզի պարոն Արտակ Գալստյանը խոսի պարոն Վարդան Ղուկասյանի հետ։
Այս ընթացքում պարոն Գալստյանը հարցնում է. Դուք Վարդանից պահանջում եք միայն ձեզ չանդրադառնալ եւ հարգիշտ պատասխանում է, որ այո, միայն ինձ ու իմ կառույցին, մնացածը ինձ հետաքրքիր չի. Այս ընթացքում դուրս են գալիս, բերում են հեռախոս եւ նախ առաջարկում են, ասում են բերենք քո հեռախոսը, կոդը բացի եւ Վարդանի համար է քթի, պարոն Արտակ Գալստյանը կոդը չի տալիս, չի բացվում, հետո այդ մարդը քննիչ է, հանեց իր հեռախոսը եւ ինձ համարը ցույց տվեց իր կոնտակտների մեջ. Դա այո Վարդան Ղուկասյանի համար էր։ Այս ամենի ներկային քննիչ Քաջազունին, առանձնասենյակի տերը եւ այդ մարդը ոստիկաններին հրավիրել էին դուրս, Քաջազունին առաջարկեց բերել մեկ այլ անկապերախոս եւ դրանով զանգել Վարդանին։ Այս ամենը ղեկավարող անձը համաձայնեց եւ մի քանի րոպե անց եկավ Քաջազունին ձեռքի հեռախոս։ Հավաքեց Վարդանի համարը, զանգերը գնացին։ Վարդանը վերցրեց, ես նրան փոխանցեցի ինձ ներկայացված պահանջները։ Ասացի, որ հակառակ դեպքում ինձ ֆիզիկապես կոչեն եւ կանրադառնան նաեւ կնոջս եւ տղայիս, որ մեզ ոչ ոք չի օգնի, իրենց ասելով կատարում են վարչապետի հրամանը։ Ընդուպ ունեն անպատիժ սպանության մանդատ։ Այդ ժամանակ այս ամենը ղեկավարող անձը բութ մատը տնկած լայքի պես հավանություն էր տալիս իմ ասածներին։ Հետո թղթի վրա գրեց, որ խոսակցության ժամանակ այլևս ես կոմիտեի նախագահի անունը չտամ։ Վարդանն ասաց, որ ինքը կմտածի, վերջում ասաց, լավ, չեմ անդրադառնա, ինքդ քո հարցերը լուծի։ Վարդանը հարցրեց նաև պահանջը, միայն արգիշտինը վերաբերում, թե նաև վարչապետին ու մյուս ուժայիններին։ Ես ասեցի, միայն արգիշտին, դիմացս նստած մարդը բութը վերև բարձրացրեց։ Ես ընդամենը կարճ անդրադարձա այդ խոշտանգումներին եւ ուզում եմ հանրայնացնելով այս խոշտանգումները, որը քիչ առաջ նշեցի, կրկնում եմ, հայտարարություն որպես հանցագործության մասին տրված է գլխավոր դատախազին, եւ ուզում եմ հետեւությունները անեմ պետական լիազոր բարձր մարմինները, նաեւ հանրությունը, թե ինչու քիչ հետո նաեւ ավելի մանրամասն են կանրադառնում։ Այժմ ես ցանկանում եմ դիմել երկրի վարչապետին։ Պարոն վարչապետ, ձեր առերևույթ պայքարը մինչև իշխանության գալը անօրինականությունների դեմ ինքս եմ տեսել, ինքս եմ 90-ականներից եղել այդ պայքարի կրողն ու աջակիցը որպես իրավապաշտպան։ Այն տարիներին բազմաթիվ հնչեղ գործերով դատական ատյաններում հրապարակային ելույթների ժամանակ որպես չորրորդ իշխանության ներկայացիչ եղել եք կողքից, աջակցել եք լրատվական դաշտում, գալով իշխանության հայտարարեցիք վերջ զորբաներին, վերջ իրավական բեսպրիձելին։ Արդյոք սա եք երազում ցանկանում։ Արդյոք ձեր իշխանության այս 5 տարիների արդյունքը սա պետք է լիներ։ Եվ եթե ոչ, անապախ հանձնարար եք ստուգել եւ Արտակ Գալստյանի այս հայտարարության իսկության դեպքում անապախ ձերբակալեք բոլոր մեղավորներին։ Վերջին հաշվով ի՞նչ է նշանակում փաստաբանների դիմումները 10 օր պահելուց հետո միայն նիպի փաստաբանների պալատի, փաստաբանների հրապարակային բարձրացանելուց հետո ներգրավել, ներգրավման որոշումը չուղարկել համապատասխան քրեակատարական հիմնարկ, որի պատճառով փաստաբանների մուտքը 3 արգելել են մեկուսարան։ Իդեպ դրա հետ կապված փաստաբանական խմբից Արսեն Մկրտչյանը արդեն իսկ հաղորդում է ներկայացրել իրավապահներին։ Դիմում եմ նաև գլխավոր դատախազին։ Նման պայմաններում անհնարին է իրականացնել արդար քննություն։ Ավելին, խոսում է փողերի լվացման, Վարդան Ղուկասյանի այլ երկրներում գործակալ լինելու, ով եւս անցնում է այս քրեական գործով։ Ուստի միջնորդում եմ այս քրեական վարույթը ուղարկել ԱԱԾ-ի քննչական համապատասխան ծառայությանը։ Հարգի լսարան, քանի որ Վարդան Ղուկասյանը ներկա է ասուլիսին, կներեք, շատ չեմ ծավալվի,
Նա կարծում եմ կներկայացնի գործի փաստական հանգամանքները։ Ընդհանրապես ցանկանում եմ արձանագրել։ Վարդան Ղուկասյանը հանրային դեմք է։ Մեկի համար բացական, մյուսի համար դրական կերպարով, ամենայն դեպս իմ սուբյեկտիվ կարծիքով միջինը չկա։ Օրեկան ռեժիմով Վարդան Ղուկասյանը դուրս է գալիս հանրային հարթակ, ունի բավականին մեծ լսարան, որին այսօր ձգտում եւ երազում են շատ հանրային քաղաքական դեմքեր։ Հանրային քրեական վարույթի հարցում քնիչի կողմից ու տեխնիկայի այս դարում ունենալով պոզիտիվ պարտավորություն Ղուկասյանը չի իրազեկում դրա մասին, քնիչը չի իրազեկում։ Դրա մասին իմանում է մամուլից։ Հետևություններն ինքները տարեք։ Քաղաքական հաշվարդը ինչպես ուրիշ ձևի պետք է լինի։ Վերջին 10-15 տարում ես որպես պրակտիկ իրավապաշտպան չեմ հիշում մի դեպք, երբ պետական մակարդակով մտնեն կուսակցության գրասենյակ, արգրավեն ամեն ինչ, պարալիզացնեն կուսակցության գործունեությունը, մտնեն փաստաբանական գրասենյակ, պարալիզացնեն իրավապաշտպան կառույցի աշխատանքը։ Ամփոփելով խոսքս արձանագրում եմ, որ սա Վարդան Ղուկասյանի, Արտակ Գալստյանի հարցը չի, սա իրանց խնդիրը չի, սա բոլորիս խնդիրն է։ Վարդանն ու Արտակը արևելյութ հանցագործություն են կատարել, կոռուպտ կապացուցի մեղքը թող գնան ազատազրկման վայր, բայց նման իրավական տոտալ բեսպրինցելի իրականացնել քաղաքական հաշվարդարը անթույլատրելի է։ Նման վատ նախադեպի արդյունքում ցանկացած կուսակցության դուռը այս ուխտը վաղը կարող է չոքել։ Անհրաժեշտ է համալիր քննություն, իրավամբ տալու իրավական գնահատականը, փողերի լվացման, գործակալ լինելու, շորտման դրվագներով, այլ դրվագներով, միգուցե այլ դրվագներով ևս կա, եւ բացառապես սա պետք է լինի ԱԱՑ քնչական ծառայության միջոցով։ Սա պետական անվտանգության կապված դուրս խնդիր է, եւ պետությունն ունի պոզիտիվ պարտավորություն համակարգային քննություն կատարելու, որը բացառապես հնարավոր է ԱԱՑ քնիչների միջոցով։ Գիտեք, հաճախ այնպես են բարդացնում կամ էժանացնում այս կամ այն գործառույթը, որ ցանկություն է առաջանում գնալ սկզբնաղբյուր եւ բարձրաձայնել։ Սա կով է, երևի ձայնի հետ կապված խնդիր կա, ես ավելի բարձր կխոսեմ։ Եվ պետք է բարձրաձայնել։ Սա կով է, կաթ է տալիս, սա տուն է, այստեղ ապրում են, սա եկեղեցի, աստծո տուն է, սա մարդ է, ունի արժանապատվություն, որը բնական իրավունքի նորմ է։ Եվ վերջապես, սա պետություն է։ Պետության գլխավոր նպատակն է, որ քաղաքացին ապրի արժանապատիվ, բարեկեցիկ, եւ եթե պետության մեջ մարդիկ անհանդուրժող են, ատելության քարոզ են անում, դրա կրողն ու պատասխանատուն ևս պետությունն է, իր դրած բարեվարկության կանոններով։ Իսկ էլ պետական լիազոր մարմինը, ով պարտավոր է օրինակ ծառայել եւ լինել օրինապաշտ քաղաքացի, ինքն է իջում փողոցի կամ փողոցայինի մակարդակի, նշանակում է, որ նման դեպքում պետական լիազոր մարմինը բարձր դուրը պետք է անի համապատասխան հետևություն։ Ես ըստ էության ավարտեցի, մի փոքր ավելորդ էմոցիայիս համար ներող կլնեք, եւ նաեւ կարծում եմ կարող եք ճիշտ գնահատել այս 10 օրվա ընթացքում փաստաբանական խումբը, լուրջ փաստաբաններ ըստ էության չեն կարողացել նորմալ մասնագիտական իրենց պարտականությունները կատարեն իրենց պաշտպանյալների համար, որովհետև դա չի ցանկացել պետական լիազոր մարմինը, իդեմս Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի։ Եթե հարցեր կա, սիրով պատասխանեմ։ Ես ներողություն եմ խնդրում, ձայնային ոնց որ խնդիր կա։ Համեցեք։ Եթե հարցեր կան, կարող եք դիմել պարոն Բաղդասյանին։ Համեցեք։ Համեցեք։ Մյուս մեդիաների հետական գործակալություն, պարոն Բաղդասյան, ձեր պրակտիկայում նման օրինակ իրավիճակի հետ է առնչվել եք թե ոչ, որ օրինակ թույլ չտան, կարծեմ արդեն նոր շարունակ փաստորեն չինտեգրվեք, հա, կոնկրետ պաշտպանյալի գործին կարողanak միջամտել եւ քնչական գործողությունների մասնակից լինել, եւ այս դեպքում ինչպես հասկանալ, որ Արտակ Գալստյանի դաղմակահարույց հայտարարությունից հետո որևէ իրավական ուժային կարիք, այսինքն գնահատական չի տվել ըստ էության եւ որևէ գործողություն հաստատեն չի իրականացվել, ստուգելու թե որքանով է օրինակ, օրինակ արժանահավատարկա Գալստյանի խոսքը, այսինքն կամ Արտակ Գալստյանը պետք է սուտ ցուցմունք տալ, կամ պետք է
նույն ուժայինները գնային քնչական կոմիտեի ղեկավարի հետքերով, պարզելու թե իրականում ինչ է տեղի ունեցել, չէ՞ որ ֆիքսվում են, դուք էլ նշեցիք ձեր խոսքում, այդ ամենը տեսանկարահանվում է, և պետք է, որ ուժայինները չկորցնեին ժամ և անցնեին կոնկրետ գործողությունների, ինչպես կգնահատեք այդ իրավիճակը կոնկրետ։ Շնորհակալ եմ։ Ձեր պրակտիկայում եղել է նման բան, թե ոչ։ Բարի, սկսեմ վերջից։ Հայտարարությունը ես նայեցի, թվագրված է 2023 թվականի ապրիլի 24-ով։ Տարբերակ առաջին, որ ըստ էության պետք է փաստաթուղթը շրջանառվի, գլխավոր դատախազը մակագրի, և դրա համար կարծում եմ ողջամիջամկետը 3 օրը այդքան էլ շատ չէ, բայց սուբյեկտիվ պատճառով ես փորձում եմ արդեն այսքան այս էպոպեան տեսնելով այս մեկ շաբաթվա 10-րդ ընթացքում, սուբյեկտիվ գնահատականս միգուցե կարող է լինել, որ դա անհրաժեշտ է ուղղակի ցուցում, բարձր դրան կողմից անհրաժեշտ է ցուցում, որտեղ գիտեք, երբ առերևույթ այդ մեծ հզոր իրապա հիմնարկը քնչական կոմիտեն այդպես տոտալ ձևով այսպես ասած, իմ սուբյեկտի կարծիքով առանց վախենալու, որ դրա համար վաղը պատասխանը տալի, գործողությունները իրականացնում և ընդհուպ տալիս է գործադիր մարմնի ղեկավարի անունը, ես իրավունք ունեմ մտածելու, որ նա ապավագրել է իրեն, այսպես ասած, մեջ կապավագրված է, բայց այս այմ կարծիքն է, միգուցե սուբյեկտիվ իմպերատիվ եմ հայտարում, այն գործառույթները տոտալ խոշտանգն է, որ կատարվել են, ես վստահ եմ, որ դրա մասին բարձր դուռը ոչ միայն տեղյակ չի, այլ հակառակը ներկայացրել են բացական ֆոնի տեսքով, որպեսզի գիտակցությունը փոխի և ներկայացնեն մարդուն որպես ահավոր կերպար, ներկայացնեն մարդուն, որ անձը հանցագործ է և պետք է նստի համապատասխան, ասենք, կալենավայրում։ Բարձր դուրը ասելով ես նկատի ունեմ Հարգելի Գայանը, Հայաստանի Հանրապետության կառավարությանը, իդեմս գործադիր մարմնի ղեկավարի պարոն Փաշինյանի, այո, և ասեմ, որ իրավական պետության եզրույթը ըստ էության, սոցիալական պետության եզրույթը պետք է ինստիտուտը գոյնը մինիմալ ձևով կարողանա իր ֆունկցիաները կատարի։ Ես ձեր լրացնելու միտքը ձեր առաջի հարցին նաև պատասխանեմ, իմ պրակտիկայում 90-ականներին բոլորս ենք հիշում այն բեսպրիձելը, որ իրականացվում էր ոստիկանության կողմից, սկսած կուսակցությունները ջարդելով, մարդկանց առևանգելով և այլն, բայց ներողություն, 90-ական թվականներից սկսած ես չեմ տեսել մի դեպք, երբ գործը հասնում է քննիչի վարույթ և քննիչը նման օրինակ առերույթ անօրինականություններ կատարի, ես չեմ տեսել մի դեպք, երբ փաստաբանը զանգի հայտ ներկայացնի և անապաղ չներգրավեն, ես չեմ խոսում։ Գիտեք, այդ այո քնչական խումբը, և նորից եմ կրկնում, բարձրակարգ փաստաբաններին, որոնք այսօր իրենց ուրույն նման են ներդրել երկրի կայացման, հզորացման համար իրավական հարթակում, հա, ասենք, և նման դեպքում սպասեցնել, միտումնավոր սպասեցնել, որ դու հոգնես թողես գնաս, բայց այդ փաստաբանի տեսակը նայա, որ այդ դեպքում ածանցում է իր արժանապատվությունը, հանուն իր պաշտպանյալի, դա խոսում է նրա մասին, որ առհամարանք ունեին, թքած ունեին, ես նշեցի, այդ ինստիտուտի նկատմամբ, իրավապաշտպան ինստիտուտի նկատմամբ, որը հեգեմոն դեր է խաղում այսօր պետության զորացման հետ կապված, և նման դեպքում ես բարձրաձայնում եմ դրա իրավական գնահատականը, հետագայում փորձել եմ օրենքով սահմանված կարգով ես տալ արդեն այլ հարթակներում, ընդհանուր դատական հարթակներում, այսինքն դու ստորացնում ես փաստաբանի երկու ժամ պատերի տակ սպասացնելով, մյուս պաշտպանը գնում է, ցանկանում է քո հետ հանդիպի, ասում է մարդը պաշտպան չունի, կալանքի որոշում են տվել, 15 օրվա ժամկետ է, 10 օրվա ժամկետ է, չգիտեմ, պետք է բողոքարկենք, պաշտպան չունի, խնդրում եմ ներգրավի, մի ժամ սպասացնելուց, ասում է գնա, ես քեզ գրավոր կպատասխանեմ, իսկ գրավոր թե ինչ էր պատասխանել ասեցի, գիտեք, նորից եմ կրկնում, սա իմ պաշտպանյաների խնդիրը չի արդեն, սա ամբողջ համակարգի խնդիրն է, ես որպես իրավապաշտպան 90-ականներից զարգացնելով իմ առողջության հաշվին, զարգացնելով ինստիտուտը, բերել եմ, հասցել եմ մի մակարդակի, որ միշտ ինձ լրագրողները հարցրել են, ասել են համատական արեք, 90-ականներին էր դատական համակարգը, դու ասենք ավելի անկախ թե հիմա, միանշանակ բարձրաձայնել եմ, որ այսօր ավելի անկախ է, ինչի, որովհետև դա մեր աշխատանքի արդյունքներ, և այսօր ինչ-որ մի պետական լիազոր մարմնի չինովնիկ, իրան պետք է թույլ տա այդ կառուցած համակարգը փլուզի, չի լինելու,
Եվ դրա պատասխանատուն բարձր դուրնա պետք է անապահ հետևություններ անի։ Դե տարօրինակ է, որ Նիկոլ Փաշինյանի հայտարարել ժողովրդավարության այդ բաստիոնում մենք առնչվում ենք ահա նմանօրինակ իրավական բեսպրեդզերի հետ, այս բաղկանալիայի հետ, եւ հաշվի առնենք հանգամանքը, որ դուք որպես իրավաբան ներգրաված եք եղել բազում ապակահարույց փաստորեն դեպքերի հետ կապված, եւ նմանօրինակ փաստորեն իրավիճակի առաջ չեք կանգնել։ Իսկ ինչու է հիմա այդ ժողովրդավարության բաստիոնում ահա խախտվում նաև ձեր իրավունքը, ինչու մենք ակնհայտ գործ ունենք անգործության հետ, եւ ինչու է մինչ այս պահը այո լռում այդ բարձրագույն դուրը։ Շնորհակալություն։ Նիկոլ Փաշինյանը ովիդեն իդեպ աստծուց վեր էր դասում մոտ։ Հարգելի Գայանը, իրավական հարթակում խնդրում եմ իրական հարց բարձրացրեցիք, պատասխանը տամ։ Ձեր հարցի պատասխանը ես տալու եմ մեկ շաբաթ 10 օր հետո, քանի որ հրապարակային ելույթ ունեցա, եւ այսօր գնդակը պետական լիազոր մամնի դաշտում է բխող բոլոր իրավական հետևանքներով։ Ավելին ասեմ, եղել եմ միշտ լավատես, հիմա եւ ես լավատես եմ իմ լիահույս եմ, որ օրենքով սահմանված կարգով, ça հայտարարակ չի, այսպես ասած, այս գործերի իրավական գնահատականը, իրավաքրեական գնահատականը ավելի քան լիահույս եմ, որ տրվելու է։ Սա ինչ որ մեկի պետությունը չի, ինչ որ անձը, անգամ պայմանական, եթե իրան ինչ որ լավ ազգում իր տեղում դերում, նկատի ունեմ քնչական կոմիտեին, դա դեռ չի նշանակում, որ ինքը սիստեմի տերն է, դա դեռ չի նշանակում, որ ինքը իմ ձեր մյուսի կատարած աշխատանքը մի ռոպեն պետք է գցի ջուրը, դրա պատասխանը տրվելու է։ Եթե դրա պատասխանը չտվես ներ պետական ատյաններում, միանշանակ միջազգային ատյանը սա գնալու։ Եվ ավելին, նման դեպքում ես ասեցի, եւ եթե դու անզոր ես արդեն, ես իրավապաշտպան եմ եւ անզոր եմ իմ պաշտպանյալին օգտակար լինելու, իմ մոտ առաջանալու է դիմադրության իրավունքը բխող բանով բոլոր հետևանքներով։ Որպես իրավապաշտպան մի վերջին հարց, ձեր կարծիքով սա վենդետա է Վարդան Ղուկասյանի դեմ, ի՞նչ է, հաշվի հարդար է, ինչպես է գնահատում այս իրողությունները հաշվի առնելով, հատկապես եթե հաշվի առնենք այն նամակի բովանդակությունը, որը որ դուք եւս ներկայացրեցիք ձեր կողմից, այսինքն սա կոնկրետ հաշվեհարդար է գնահատում Վարդան Ղուկասյանի դեմ։ Միանշանակ դիտում եմ ոչ միայն Վարդան Ղուկասյանի, այլ նաև Արման Մկրտումյանի, այլ նաև Արտակ Գալստյանի նկատմամբ, դիտում եմ տոտալ խոշտանգում, իսկ երկու քաղաքական գործիչների հետ կապված ըստ էության կուսակցության նախագահ եւ պատվավոր նախագահ հետ կապված նաև քաղաքական հաշվեհարդար։ Գիտեք, կրկնվում եմ, կներեք էլի, ԽՍՀՄ-ի ժամանակ առանձնահատուկ կարծիք ունեցող անձանց, ասենք Սախարով եւ այլն, տանում էին գժանոց։ Մեր մոտ շինծու քրեական գործեր են հարուցում, սա առաջի դեպքը չի, որպեսզի անձին կարողանան զերծպային ինչ-ինչ իր կատարած գործառույթներից։ Ես իրավապաշտպան որպես արձանագրում եմ, անձ եթե կատարել է առերևույթ գործառույթ, որը նախատեսված է քրեական օրենսգրքով, դիր այդ հոդվածով դատի ամենախիստ պատիժտուր, ինչի ամենախիստ պատիժտուր, որտեղ քաղաքական գործիչը նա ավելի, ասենք, օրինապաշտ եւ այլ գործառույթներ պետք է իրականացնի, բայց դնել դրանով անձին կոտրել, դա ուղղակի չի կարելի։ Գիտեք, նաեւ ես ուզում եմ օբյեկտիվ հարթակով, օբյեկտիվ առումով մի էսպիսի բան ասեմ։ Այո, Վարդան Ղուկասյանը ցնցում է, այո, Վարդան Ղուկասյանը, բայց ցնցելուց նաեւ պատճառն է ասում, այո, առերևույթ ես կարող եմ չընդունել, որ անձի ասածը բացարձակ վիրավորանք է, եւ անձը կարող է դա տարածի նաեւ ներզավորների նկատմամբ, բայց մենք որպես սոցիալական պետություն պայքարի պայքարող տեսակ, որ եկել ենք, ասել ենք մի հարթակի, որ ասում ենք իրավունքը գիտությունը բարի եւ արդարի մասին, փողոցային արտադրություն պետքա չլինի, առավելևս վերևը նստած մարդիկ պետքա նախ հանդուրժող լինեն, եւ երկրորդը իրանք մշակույթ ստեղծեն, որ այո, վիրավորել ես, դրա համար դու պատասխան ես տալու, բայց եթե դու վիրավորել ես ինձ, իմ մերձավորներին եւ այլն, դրա համար ես քեզի այլ հարթակով քրեական գործ չեմ արձակում։ Ներողություն, ոչ միայն օրենքի դաշտում, մեր գործիքակազմը իրավական կա, բազմից եմ արձանագրել հետեւյալը, օրենքի դիկտատուրա իրավունքի գերակայությամբ։ Եվ վերջին հաշվում մի հարց էլ, այսօր երկրում Վարդան Ղուկասյանն է միայն հայերում, հլի մի հատ հետ գնանք, տեսնանք պատճառները, հետևանքները, դուրս եկեք փողոց, մտեք համացանց, տեսեք, թե միմյանց ինչ ատելության քարոզ, ինչ տաս հարգանի հայանքներն ան, դա անթույլատրելի է, միանշանակ անթույլատրելի է, բայց դրա կրողը պետք է լինի պետությունը, խաղի կանոնը դնողը պետք է լինի պետությունը։ Ավելին, հետ գնանք 4-5 տարի առաջ, ով այդ մշակույթը երկրում դրեց, ով սև սպիտակի քաղաքականությունը դրեց, ես այստեղ
Չեմ ուզում անձնավորեմ։ Ես երևույթն եմ արձանագրում։ Շնորհիվ կներեք, հարցում եմ, գումարներ վերադարձվեցին պետբյուջեի, նույն Վարդան Ղուկասյանի շնորհիվ բնակարաններ տրվեցին աղավնոյի բնակիչներին, այդ նույն Վարդան Ղուկասյանի կոչով, որ այրել էին աղավնոյի բնակիչները, հա, իրենց տները, եւ բազում էլի գործեր, նույն ժողովրդական արտիստ Արմեն Ջիգարխանյանի շիրիմներ, փաստորեն կներեք բարիս համար անտերության մատնված, եւ էլի նույն այդ ահազանգից հետո, Վարդան Ղուկասյանի ահազանգից հետո խնդիրը լուծվեց, այսինքն միայն քննադատությունների փաստորեն ֆոնն են այստեղ առաջին պլան բերում, բայց փոխարենը նաև չեն ուզում տեսնել նաև այն գործերը, որոնք որ արվել են նույն հանրային ձայն կուսակցության ղեկավարի նույն Վարդան Ղուկասյանի փաստորեն ջանքերի շնորհիվ։ Գանջ ջան, ներողություն։ Ես ընդհատում եմ, չեմ ուզում արդեն անձնավորենք, չեմ ուզում կուսակցության անընդհատ ներողություն, ներողություն։ Պարոն Վարդան Ղուկասյան ունի բավականին մեծ հարթակ, այդ հարթակում կարողանում է ներկայացնել եւ իր արածը, եւ նման դեպքում ընդհանրապես ես կարծանագրեմ հետեւյալը։ Այո, Վարդան Ղուկասյանը, որ այսօր ունի լայն հարթակ, 100 հազարներով ես որքան գիտեմ, հա, սպասում են եթերին եւ այլն, դա նշանակում է, որ այսօր քաղաքացին սպասում է այն գործառույթներին, այն հայտարարություններին, որը անում է քաղաքական հասարակական գործիչը։ Այո, իրավամ ճիշտ նկատեցիք, իր ոլորտում ավելի միգուցե անգամ իր ոլորտի շեր, բայց ես եւս լսել եմ հանրային հարթակում, որ բազմաթիվ գործառույթներ է իրականացել։ Թողեցինք դա, այսօրվա ասուլիս թեման կայանում է հետեւյալում։ Մարդուն պետք է կանչի պատասխանատվության իր արածի համար։ Անկախ նրանից թող այդ անձը խոշտանգել չի կարելի։ Անկախ նրանից թող այդ անձը քաղաքական հաշվարդար չի կարելի անել։ Այդ դեպքում ում էր պետք այս հերթական պայքարը, ում էր պետք այս իշխանապողությունը։ Ոնց էր 90-ականներին Գարաջանովիկին փողոցում հանդիպում էին, դանակը մեջքն էին խլում։ Պարոն Հայկ Բաբուխանյանին քաղաքական հարթակում գործառույթ իրականացնելու ժամանակ բարձրացան ամբյոն, դանակը խփեցին սրտից, ասենք 2 մմ ռենկում։ Քաղաքական գործիչ Պարոն Հայրիկյանի նախընտրականի ժամանակ կրակեցին, աստծո ողջ մնաց։ Հետո ելան հայտարարեցին, որ ռեզինե գնդակով էին կրակել։ Ինչևիցե կարող եմ շարունակել, թե այդ չենք շեղում։ Շնորհակալություն։ Կոմիտեն ըստեյության ղեկավարում է իր կառնադրության օրենքով, սահմանադրության, վճռաբեկի նախադեպերով եւ ինչու՞ չէ՝ միեդի նախադեպերով։ Ես թվեցի բազմաթիվ խախտումներ, որոնք առավելուտ իրենց մեջ պարունակում են հանցակազմ։ Առաջինը, սկսած փաստաբան չներգրավել, խոչընդոտելիս, որպեսզի փաստաբան իր մասնագիտական պարտականությունները կատարի, վերջացրած խոշտանգումով առավել եւս գործողություններ, որը իրենց պաշտոնական լիազորություններից դուրս է եկել։ Այսինքն այդ երեքի իրավական գնահատականը ըստեյության պետքատա պետական լիազոր մարմինն է։ Եվ ես իրոք լիազոր եմ, սա հայտ, եթե այս նման նախադեպ ստեղծվի, մենք գնալու ենք ոչ թե 90-ականների թվականի Հայաստան, եւ գիտեք, ես շեշտում եմ, այն ժամանակ քնչականը չի արել խոշտան, արել է ընդամենը բացառապես ոստիկանության կողմից, որպես իրապաշտպանեմ ես դա արձագանքում, այլև ետ են գնալու, չգիտեմ, աֆրիկյան ինչ-որ երկրներ, որտեղ խոշտանգելուց հետո նաև ուտում են, այստեղ խոշտանգել են, բայց չեն կերել, ու ֆիզիկապես ես նկատում եմ, չեն կերել։ Այսինքն սա խնդիր է, սա լուրջ խնդիր է, սա ոչ Գալեստյանի, ոչ էլ Ղուկասյանի խնդիր է, չի, սա լոկալ առումով է իրանց, սա համակարգային խնդիր է, որտեղ լիազոր մամի ունի պոզիտիվ պարտավորություն դրա իրավական գնահատականը տալու։ Եվ միգուցե կրկնում եմ, վարույթը պետք է վերցնել քնչական կոմիտեից եւ անապաղ տեղափոխել, ասենք, ԱԱԾ-ի քնչական, որտեղ տեսեք, ես կարդացի, խոսում են փողերի լվացումից, խոսում են գործակալական ցանցից, բայց պետական անվտանգության հետ կապված խնդիր է, ի՞նչ գործ ունի այս գործը այսօր քնչական կոմիտեի համապատասխան քննիչի մոտ։ Տերես հասկան։ Շնորհակալություն։